Մեզանից շատերի համար այս բարդ օրերին դժվար է ճանապարհորդել, սակայն գեղանկարչուհի Աննա Սողոմոնյանը մի կտոր արև բերել է հայրենիքից և այս շաբաթ ուրբաթ երեկոյան ժամը 6-ին կցուցադրվի Գլենդելի կենտրոնում. Նախ առաջ բարի գալուստ. Շնորհակալ եմ. Գիտեմ, որ այս տաք գույները յուրաքանչյուր այս ստեղծագործություններից ինչու մի հեքիաթ է պատմում, այդ իսկ պատճառով կարծեմ յուրահատկությունը այս ցուցահանդեսի ինչու՞մ ներկայանում։ Ցուցահանդեսը կոչել ենք Աննա's Tales, Աննայի հեքիաթները, որտեղ ես շատ սիրում եմ այդ մի քիչ երազային ստեղծագործել, փիլիսոփայական ինչ-որ այդ ոճի մեջ, ու շարքը հետաքրքիր նաև նրանով, որ շատ բազմազան նկարներ եմ ներառել այս անգամ, և ոճային, և գունային առումներով, որը որ շատ հետաքրքիր է դարձնում ընդհանուր ցուցադրությունը։ Շնորհակալություն, և ի դեպ գույները իսկապես ջերմ են, շատ տաք, ես կասեի, մտնելուն պես հայտնվում ես կարծես Երևանի կենտրոնում և ոչ թե Գլենդել քաղաքի, չնայած որ այստեղ ձեր հայրենակիցները շատ են, և փաստորեն ձեր առաքելությունը այստեղ անհատական ցուցահանդեսն է, բազմիցս ցուցադրվել եք, բայց խմբակային ուրեմն ցուցահանդեսների։ Ցուցահանդեսներ շատ եմ ունեցել, անհատական Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւս երկու անգամ ցուցադրվել եմ, սա երրորդ անգամն է, բայց Գլենդելում չէի ցուցադրվել անհատական ցուցադրությամբ, այդ առումով շատ ուզում եմ, որտեղ գիտեմ, որ հայերն այստեղ շատ են, ու բոլորը կուզեն հայկական ինչ-որ շունչը զգալ, հուսով եմ դա ինձ կհաջողվի փոխանցել։ Արդեն հաջողվել է, և Լոս Անջելեսում անհատական ցուցադրումը առաջինն է, ինչպես ասացիք, և եկեք խոսենք այս սպիտակ շարքից։ Սպիտակ շարքը շատ եմ սիրում, որովհետև ես կարծում եմ սպիտակ գույնի համադրությունը մնացած բոլոր գույների հետ ինձ հնարավորություն է տալիս ավելի լավ զգալ մյուս գույների ուժն ու ազդեցությունը, ու ես շատ սիրում եմ խաղալ այդ համադրության հետ։ Մենք մի պատ ունենալու ենք սպիտակ նկարների պատ, որը որ արդեն դեռ չեն կախել, բայց ինձ արդեն շատ դուր է գալի։ Ինչ-որ թափանցիկություն, մաքրություն կա։ Հա, ինչ-որ եթերայնություն կա իր մեջ, ու այդ մինիմալիստական ոճի համադրությունը շատ վառ հայկական գույների հետ, այդ կոնտրաստը շատ հետաքրքիր եմ համարում։ Այս գեղեցիկ յուրօրինակ ցուցահանդեսի կազմակերպիչը Սեդա Սևադան է, և կարծում եմ բոլորիդ կհետաքրքրի, թե ինչու Աննա Սողոմոնյան։ Արշալուշ ջան, ես Աննային արդեն երկար տարիներ է հետևում եմ, ճանաչում եմ Աննային, անձամբ ծանոթացել ենք մի քանի տարի առաջ Ամերիկայում, և հետևում եմ աշխատանքներին Աննայի, և մտածեցի ինչու չհրավիրենք Աննային, թող Լոս Անջելեսի հայությունը և ոչ միայն հայությունը, հրավիրված են շատ-շատ մարդիկ տարբեր քաղաքներից, Հոլիվուդից, Պասադենայից, Լոս Անջելեսից, հրավիրված են, որ կան ճանաչեն և տեսնեն Աննային և իր գերեթիկ արվեստը։ Աննա ջան, գիտեմ, որ ցուցահանդեսը բացվում է օգոստոսի 6-ին, սակայն շարունակվելու է, բաց է մնալու 3 օր, և հեղինակին կարելի է հանդիպել յուրաքանչյուր օր։ Այո, ամսի 6-ի ժամը 6-ին բացումն ենք անելու, դրանից հետո եւս 2 օր, 7-ին եւ 8-ին, առաջան ժամը 11-ից մինչեւ 6-ը ես այստեղ եմ լինելու, ու ցանկացողները կարող են գալ, կշփվենք, կծանոթանանք ու կնայենք նկարները։